Մահակ նախկինների գլխին, թե արդարության վերականգնում, ապօրինի ձեռք բերված գույքը, կանցնի պետությանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունն ուսումնասիրում է ապօրինի գույքը սեփականաշնորելու շուրջ 250 դեպք։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության կողմից դատարան է ներկայացվել Հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին 6 դիմում։ 3 ուսումնասիրություններին վերաբերող դիմումները դատարանի կողմից արդեն իսկ բավարարվել են։ Ուսումնասիրություններից 3-ը վերաբերում են նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ, նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյան, բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյան, ազգային անվտանգության ծառայության աշխատակից Սերո Հարությունյան։ Նրանց գույքն այս պահին կանանքի տակ է։ Դատախազությունն այժմ սպասում է նրանց դիրքորոշմանը։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյաները կամ կարող են գնալ հաշտեցման, գույքը վերադարձնելով կամ կսկսի դատաքննության փուլ։ Եթե անգամ անձը համաձայնվի գնալ հաշտեցման, ապա նա պետք է պետությանը վերադարձնի ձեռք բերված գույքի ամբողջ ծավալի 75%-ից ոչ պակաս մասը, իսկ որ դեպքում է հնարավոր գույքը բռնագանձել։ Օրենքը հնարավորություն է տալիս գույքը բռնագանձել, երբ նրա շուկայական արժեքը գերազանցում է 50 միլիոն դրամը։ Այդ 3 գործերով ունենք եզրակացություններ, մոտավոր 3 գույքի արժեքը 8 միլիարդ դրամից ավելի է։ Ֆակտոր M-ի հետ զրույցում ասած, գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության պետ Սիրո Ամիրխանյանը։ Ապօրինի գույքի բռնագանձման թեմային անդրադարձել էր նաև գլխավոր դատախազը, ասելով, որ այդ գործընթացը կնպաստի երկրում սոցիալական արդարության վերականգնմանը։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը հաջողություն է մաղթում դատախազությանը, բայց եւ ասում, որ ապօրինի ձեռք բերված գույքի ստուգումը պետք է սկսել իրականացնել հենց իրենցից, դատախազությունից։ Իրավապաշտպանը նկատում է, ճիշտ է, նախկինում ապօրինի գույքի բռնագանձման օրենքը չկար, բայց կային այլ հոդվածներ, որոնցով կարող էր դատախազությունը ժամ առ ժամ հարստացող պաշտոնյաների ձեռքից բռնել։ Նախկին դատավոր փաստաբան Արսեն Սարդարյանը կարծում է, որ այս օրենքը խնդրահարույց է, այն կարող է պետությանը օգուտների փոխարեն վնաս տալ։ Ըստ փաստաբանի, կարող է ստացվել իրավիճակ, որ ցանկացած անձ, որը 50 միլիոն դրամը գերազանցող գույք ունի եւ օրենքում ամրագրված հանցագործություններից որևէ մեկով անցել է կամ անցնում է, կարող է զրկվել ունեցվածքից։ Սարդարյանը շեշտում է, առհասարակ, եթե ցանկանում ենք Հայաստանն իրավական երկիր դարձնել, ապա պետք է օրենսդրական փոփոխությունների հաջողականությունը կրճատել իրավական դաշտում կայունություն մտցնելու համար։ Անդրադառնալով ապօրինի ձեռք բերված գույքի ուսումնասիրություններին, նշենք, որ դատախազությունն առաջիկայում հայցի ապահովման միջոց կիրառելու պահանջով դատարան եւս 3 գործով միջնորդություն կներկայացնի։ Վերջի 100 տարվա ամենալավ լուրը, ես ասել եմ, Սյունիքն այլևս արևմուտքի հովանո ներքո է, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան Իրանի հետ համատեղ իրենց ձեռքերով ամուր պահելու են Սյունիքը եւ ամբողջ Հայաստանը։ Այլևս Ռոբերտ Զայդովիչի ռուսաստանա-թուրքական տերերի ցանկությունը կմնա որպես երազանք, եւ Մեղրին Հայաստանից ոչ ոք չի համարձակվի գողանալ։ Ցավոք սրտի, Մեղրին պահպանելու համար Հայաստանը շատ բան կորցրեց։ Կարեն Դեմիրճյանը, Վազգեն Սարգսյանը եւ մի շարք հայրենասեր մարդիկ ներքին թուրքերի ծրագիրը կյանքի չկոչելու համար վճարեցին կյանքի գնով։ Իսկ երբ ակնհայտ էր, որ հոկտեմբերի 27-ի պարագլուխներն ովքեր էին, Հայաստանում գտնվեցին երևույթներ, որոնք իրենց ձայնը վաճառեցին այդ ներքին թուրքերին, չգիտակցելով, որ նրանց նպատակն էր Հայաստանը բնաջնջել աշխարհի քարտեզից։ Ես համոզված եմ, որ ապագայում Հայաստանին նույնիսկ Սինգապուրն է նախանձելու։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Ռոբ դոլժեն սիդեթ վ тюрьме и точка։ Հասկանալով հանդերձ, որ Քոչարյանը բերել է դաշնակներին, բայց վերջի 10 տարին կադրերը տեղադրել է եւ սերտվել են իրար հետ, Սերժը դաշնակների հետ, նույնպես դաշնակների մեջ Սերժի կադրերը գերազանցում են Քոչարյանի կադրերին։ Եվ դաշնակները այն տիպն են, որոնք 100 տարի գոյատևել են, սրա նրա գիրկը թռնելով, այստեղ այնտեղ հացմաց ուտելով։ Աբսուրդի ժանրից չի սա, եւ եթե նրանք միասնական մտան ազգային ժողով, Սերժը փորձելա դաշնակներին փոկի Հայաստան դաշինքից եւ ապատիները դաշնակները միանա։ Դրան հանդերձ ասելով ես կասեմ, ինչի Սերժը դա կանի, սա էլ իմանաք, Ժողովուրդ ջան, որովհետեւ Սերժը շատ ծանր վիճակի մեջ էր եւ իջվեր վիճակի մեջ է, ինչ որ փոքրիկ հաղթանակ ան տարերը տարել շախմատային, մտավ ազգային ժողով։ Մտավ ազգային ժողով, բայց ինքը չի է, ինքը անձամբ չէ, ինքը ոչ չի լինի դեպուտատ, պատգամավոր Սերժ, ինքը վարչապետ, պրեզիդենտ, հասկանում եք, այդ կարգավիճակով կմնա, բայց աշխատանքները կանի Վանեցյանը եւ Սերժի մարտիկ, բայց
գլխավոր դեմք եւ խոսնակ կլինի միշտ Սերժը։ Դա ասելով հանդերձ Սերժը լիքը պրոբլեմ ունի, կուզենա այդ պրոբլեմները հարթի։ Այդ պրոբլեմները հարթելու ձևերից մեկը եւ ամենակարևորագույնը նաեւ որ նա Փաշինյանին քայլեր անի, ձեռ մեկնի, որոշ լավ բաներ անի Փաշինյանին օգնելու համար։ Այս հենց դրա համար նրան կարիք ունի դաշնակներին, որ ինչ որ միտեղ մեծամասնություն կազմեն, անդիմության մեծամասնություն, ասենք ասեմ։ Ու այն հարցերը, որ Փաշինյանը չի կարողանում լուծի, օգնեն, որ լուծի ի վնաս Քոչարյանին։ Հիմա կհարցնեք, թե ինչու՞ նա բանը, մի թեթև սա կբացատրեմ, մեծ հաշվով չեմ ասի, որովհետև չեմ ուզում ինչ որ ավելորդ բաներ խոսացվի։ Փաշինյանը ունի սահմանադրական մեծամասնություն պարլամենտում։ Այնտեղ 3/5-ի մասին նա խոսվում այդ մասերը, այո, շատ օրենքներ նա կարող է փոխի, սահմանադրական օրենքներ, ինչ ուզի կարա անի, բայց դրան էլ չափ կա։ Այդ չափերից մեկը այն է, այ օրինակ, որ պրեզիդենտին ընդունելու համար, ինչ որ նոր անձին տեղադրեն, այդտեղ ավելի մեծ մեծամասնություն է պետք, թե կա, թե 3/5-5-րդը, 3/4-ի մասին է խոսքը, 2/3-ի մասին է խոսքը, որը հիմա ներկադրությամբ պարոն Փաշինյանին ինչ որ երկրորդ խումբ խմբի կարիք կլինի պարլամենտում, որ այդպիսի որոշումները հաստատի։ Եվ Սերժը սա շատ լավ հասկանում է եւ հասկանում է, որ նրա փրկումը, թե կու ժամանակավոր ժամանակ ձգելը ձեր մեկները Փաշինյանին, ժողովրդին ինչ որ միտեղ եւ վնաս տալ Քոչարյանին, սրա մեջ է։ Նույնը վերաբերվում է այդ սահմանադրական դատարանին, ոչ թե դատարանի փոխմանը, այլ ընդհանրապես սահմանադրական դատարանի լինել, չլինելը, ոնց լինելը, դա ավելի մեծ է, քան սահմանադրական օրենքների վրա ազդելը, որի մեջ նույնպես մտնում է վարչապետի ուժը։ Ասենք հիմա վարչապետը ինքը ուզում է վարչապետ պրեզիդենտ դառնա, ասենք այդ լիազորությունները շատացնի։ Դրա համար իրան պետք է ավելորդ ուժեր ազգային ժողովում։ Այս մասով երկար չեմ խոսա, հիմա սրա ժամանակը չի։ Ուղղակի շատ կարևոր է, որ այս անցումային պերիոդում սխալ կադրեր չտեղադրեն սխալ տեղերում։ Հասկանում եք, ժողովուրդ ջան։